patatesin patata. Derde plastik iş dursari, uzan geniş patas hari. Kedi çöresmiş nerede, uharu patatesin patata. Derde plastik iş dursari. Hayk Kasparov ve Maria Aksel. Շնորհակալություն նաև ձեզ, Հայկ Մարի, ես վստահ եմ, որ հիմա մեզ նայող հեռուստատեսողների տղամարդկանց խմբի մոտավորապես 90% բացեց օդնոկլաստիկի տոչկրը և տվեց search կամ poise MRI AKSL, այսինքն Մարի Աքսել, հիմա վստահ եմ, նրանք վնդրում են Մարի Աքսելին, չգիտեմ կգտնենք թե ոչ, բայց կարծում եմ, որ նա էլ կլինի այնտեղ, խոսքը ժյուրին, խնդրեմ. Այո, ինձ շատ դուր եկավ, թե ինչպես էր Մարին դուրս գալի օդնոկլաստիկիներից. Ամեն անգամ ջարդում են, չէ՞, համակարգ։ Չէ, խոսքը դրա մասին չէր մամիկոն բնականաբար։ Ներողություն, ես Մարին չէի տեսնում, ես այնպես հեռու եկա։ Մեծ բան ես կորցրել, ասեմ, խնդրում եմ կրկնողությունը, կրկնողությունը նայ անպայման։ Անպայման։ Ես միայն կարող եմ ասել, որ այս զուրկը մնացած զուրկերից տարբերվեց նրանով, որ նախև առաջ շատ գեղեցիկ Մարիան շատ գեղեցիկ էր բեմում, շատ անմիջական, շատ իրեն ազատ էր զգում և շատ հավանեցի իրեն պորտապարը, շատ գեղեցիկ պլաստիկա ունի, շնորհավորում եմ. Շնորհակալություն, Հայկ. Շատ եմ ցանկանում, որ լինեն, երբ որ կան իրերը, այդ ձևավորումն ու տվյալ դեպքում կոմպյուտերն ու բանը օգտագործվի, դա շատ սիրուն բան է դառնում, որ ձևավորում է դառնում, լուծում է ինչ-որ մի բանի դառնում. Ես ինձ թվում է, մենք չենք դադարի զարմանալ, երևի ավելի, ավելի ու ավելի կլինի այդ ամենը, խաղը և իհարկե, ես հետևում եմ խաղին։ Այսինքն ես ճիշտ էի ասում, ամեն ինչ դեռ արժանում է։ Մամիկո, շնորհակալություն, Կարին, իդեպ ես հասցրի մտնել օդնոկլաստիկի, ինձ արդեն շնորհավորում են մեզ ավելի ճիշտ, առաջին եթերի կապակցության, քո անունից ինչ փոխանցեմ։ Փոխանցիր, որ ես սիրում եմ նրանց։ Շնորհակալություն, ես փոխանցեմ, իսկ դու այդ ընթացքում մեր հյուրերին հարցեր տուր։ Հայկ, եթե այս երգը հնարավորություն ունենար գնահատվելու հանդիսատեսի կողմից, ինչ ես ասում, ինչ ես կարծում, 5 գումարածից ավելի կստանայիր։ Դժվարանում եմ ասել, բայց Ադնան Կլաշնիկով 5-5 գումարածներ շատ եմ ստանում։ Այսպես համեստ միշտ լինեք, այսպես համեստ։ Մարի ջան, որ խնդրեմ մի հատ կկանգնես։ Այո, ես։ Ես հարցեր չունեմ Մարի Աքսելին, վերջ։ Ճիշտ էլ անում ես։ Մարի, Հայկին շատ ես սիրում, լավ, ես հարցնամ։ Ոնց կարելի, չի կարելի սիրել Հայկին։ Հիմա կարելի է, թե չի կարելի։ Կարելի է։ Կարելի է, հա կարելի է։ Ինձ թվում է բոլորը սիրում են Հայկին։ Սիրեցեք զմիմյանս, շարունակում ենք, շնորհակալություն, Մարի Աքսելին։